Եվ այսպես ուշադրություն, Սամվել Բաբայաններ նշանակե հրամանատարներ Սամվել Բաբայանների նման խիզախ մարդիկ։ Հերիք է արդեն Հայաստանը մնա թույլի կարգավիճակում։ Բարեկամներ, դուք համաձայն չեք, եթե համաձայն եք իմ այս ասացի հետ, այս տեսանյութին սեղմեք լայք։ Հայտնի է Նախիջևանում ու Քարվաճարում ադրբեջանական զորքերի կուտակումների մասին, եթե անգամ Ալիևը հանդգնի հարցակվել, ապա Հովսեփ Խուշուդյան։ Հովսեփ Խուշուդյանը գրել է, հայտնի է Նախիջևանում և Քարվաճարում ադրբեջանական զորքերի կուտակումների մասին։ Հասկանալի է, որ եթե նույնիսկ Ալիևը հանդգնի հարձակվել, ապա մենակ Պուտինի թույլտվությամբ և չմիջամտելու երաշխիքով։ Եվ վերջերս ռուսական մամուլում հաճախացած ելույթները, թե վիզիցիլի մեծ Ռուսիան նեղացած է ԱԺԲ-ի ղեկավարի հակառուսական ելույթից Ռուսաստանի դեսպանատան առջև, ու հիմա էլ դրան ավելացած նորանշանակ ՊՆ նախարար Սուրեն Պապիկյանին վերագրվող իբր մի քանի տարի առաջ արած հակառուսական գրառումներից, իսկ իրականում, ինչպես հասկանում եմ, Սաթիկ Սեյրանյանի և Բորիս Մուրազիի մոնտաժած սքրինշոտներից երկու բան կարող են նշանակել. ռուսները իրենց պետության ներսում և Հայաստանում հող հասարակական կարծիք են նախապատրաստում, թե ինչու Հայաստանի Հանրապետության վրա Ադրբեջանի հարձակման դեպքում չեն օգնելու Հայաստանի Հանրապետությանը, իսկ սա նշանակում է, որ Ալիևին թանկ գնով վաճառել են նաև ուժով միջանցք բացելու թույլտվությունը։ Ռուսները շուտվանից չափել են Հայաստանի Հանրապետության իշխանությունների վախերը և պարզապես իրականացնում են Հայաստանի Հանրապետությանը սարսափեցնելու օպերացիա Նիկոլ Փաշինյանից պոկելու համար իրենց բաղձալի Զանգեզուրյան միջանցքը։ Սակայն, եթե օպերացիան չստացվի և Փաշինյանը չվախենա և շարունակի դեմ լինել միջանցքային տրամաբանությանը, ուրեմն երկուսն էլ կհամակերպվեն սովորական ապաշրջապակման և փոխադարձաբար ճանապարհները բացելու տարբերակի հետ։ Թեև չեմ բացառում ավելի վատթար առաջին տարբերակը, որին պետք է պատրաստ լինել և դիմադրել ռազմական ու դիվանագիտական բոլոր հնարավոր միջոցներով, ու բնականաբար ոչ մի դեպքում որևէ փաստաթուղթ չստորագրել, բայց երկրորդ տարբերակը ավելի հավանական եմ համարում, ոչ միայն այն պատճառով, որ առաջինի դեպքում աշխարհով մեկ ուղակի հոդս է ցնդելու Ռուսաստանի իմիջը որպես հզոր պետության և վստահելի դաշնակ։ Ռուսաստանի դաշնությունում էլ հակա իշխանական հիմնավոր տրամադրություններ են գեներացվելու հայ համայնքի շրջանում։ Վերջապես, նաև այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա հարձակումները չեն կարողանալու մարսել ոչ Ադրբեջանը, ոչ էլ Ռուսաստանի Դաշնությունը, ու Հայաստանը ռազմական, իսկ շատ ավելի արդյունավետ դիվանագիտական ճակատում այդպիսի ներխուժումը իրենց դեմ շրջելու հակակայլեր ունի։ Եվ այլև այն պատճառով, որ նեղանալու այս ամբողջ պատմությունը շատ է հիշեցնելու թատերականացման բեմականացում։ Այսօր նույնիսկ ռուսական ռեգնումում մի նյութ են հրապարակել, որտեղ դրված է 1918-1920 թվականների ադրբեջանական հանրապետության մի կեղծ քարտեզ, որտեղ ներառված են Սյունիքը, Վայոց ձորը և Սևանի կեսը աջ ափով։ Մենք պատրաստ ենք ստեղծել, թե Ռուսաստանը մեր փրկիչն է ու չեն կարողանում դրանից ձերբազատվել։ Թուրքիան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում Սյունիքի մարզում Հայաստանի գործողությունները համարում է ահաբեկչական հարձակում և խոստանում է մենակ չթողնել Ադրբեջանին ստեղծված իրավիճակում։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն, գրում է 10 գործակալությունը։ Մենք չենք լքի մեր եղբայրական Ադրբեջանին, եկենք նայենք քայլերին, որոնք ձեռնարկել է Ադրբեջանը, վերադարձնելով իր հողերը։ Իրագործվել են շատ կարևոր նախագծեր տարածաշրջանում կայունության համար։ Նա առաջարկել է համապարփակ խաղաղության պայմանագիր։ Մյուս կողմից Հայաստանը ներխուժել է ադրբեջանական հողեր հրադադարից անմիջապես հետո ու հարձակվել ադրբեջանցի զինծառայողների վրա։ Դա ահաբեկչական հարձակում է, ասել է Թուրքիայի ԱԳՆ ղեկավարը։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանի կարծիքով Չավուշօղլուից ալբան սպասել պետք չէ, սակայն պետք է ինքներս մեզ հարց տանք, ինչու մենք նման դաշնակիցներ չունենք։ 1991 թվականից սկսած իրենք հայտարարում են, որ Ադրբեջանի կողքին են, ու ակնհայտ է, որ տեղի ունեցածի պատասխանատվությունը պետք է բարդեին Հայաստանի վրա։ Չավուշօղլուն, սակայն, մեզ համար այնքան մտահոգիչ չէ, որքան Պուտինը։
Օրինակ, նոյեմբերի 16-ին Interfax-ը, RIA Novosti-ն ու մյուս լրատվամիջոցները իրավիճակը նույն կերպ լուսաբանեցին, ճշմարտությունը չգրեցին, չասացին, թե որ կողմն է սադրիչը։ Միայն ասում են, որ կռիվները դադարեցին այն ժամանակ, երբ Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուն դիմեց կողմերին։ Միաժամանակ նշում են, որ Հայաստանը պաշտոնապես դիմել է Ռուսաստանին, ելնելով 1997 թվականի Հայաստան-Ռուսաստան բարեկամության, համագործակցության և փոխօգնության պայմանագրին։ Իրականում Հայաստանը դիմել էր նոյեմբերի 16-ի առավոտյան, 10-ը իր կայքեջում դիմումի մասին նյութեր տեղադրել, հետո հանել։ Դա ինքնին հիմք է տալիս ենթադրելու, որ Մոսկվայի մատը խառն է, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Չակրյանը նշում է, ըստ Interfax-ի, մայիսի 12-ին նույնպես մթնոլորտը շիկացել էր, սակայն դա իրականությանը չէր համապատասխանում։ Նոյեմբերի 11-ին Լավրովը այցելել էր տարածաշրջան, հաջորդ օրը ադրբեջանական զորքերը ներխուժել էին Զանգեզուր։ Այսօր նույնպես Մոսկվայի մատը խառն է, որովհետև Միացյալ Նահանգները ու եվրոպական կառույցները բախումների հարցով աննախադեպ ակտիվացել են։ Վիեննայում համանախագահներն են քննարկում սահմանի հարցը, պետք քարտուղարությունը ու Ֆրանսիայի արտգործնախարարությունը հայտարարություններ են արել, նաև ուշագրավ հայտարարությամբ է հանդես եկել Եվրախորհրդի անվտանգության ու պաշտպանության հանձնաժողովի նախագահը։ Նա մասնավորապես նշել է, որ Ադրբեջանի ու Հայաստանի միջև կան ագրեսոր ու ագրեսիայի ենթարկված կողմեր։ Նաև ընդգծել է, Հայաստանը ինչի կարելի թողնել Ռուսաստանի ձեռքերի մեջ։ Այսինքն իրենք գիտեն, որ Ռուսաստանի մատը խառն է, իսկ ինչու է խառը, որովհետև իջիկ են դառնում այն բոլոր հայատյաց գործողությունները, որոնք իրենց նախաձեռնել էին Հայաստանի նկատմամբ։ Իսկ թե ինչու մենք Թուրքիայի նման դաշնակից չունենք, Թուրքագետը կարծում է, որ ինչ-որ տեղ սա նաև վատ դիվանագիտության պատճառով է, բայց նաև մենք պատրանք ենք ստեղծել, թե Ռուսաստանը մեր փրկարարն է ու դարձել ենք այդ պատրանքի գերին։ Մինչև դրանից չձերբ ազատվենք, չենք կարող խոսել ոչ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և ոչ էլ անկախության մասին։ Երբ մեր իշխանավորները դիմում են Ռուսաստանին, համարելով նրան մեր դաշնակիցը, ինչ են մտածում։ Մենք այդ դաշնակության մեջ գաղութ ենք, դժբախտաբար Փաշինյանի կառավարությունը չի կարողանում ըստ արժանավույնն պատասխանել։ Ես նկատի ունեմ, որ Ռուսաստանի չարագործություններին պետք է պատասխանենք նույն ուժգնությամբ։ Հայաստանը դրա հնարավորությունը չունի, բայց գոնե ունի հնարավորություն մեկ անգամ պաշտոնական հաղորդագրությամբ դատապարտել Մոսկվայի ստոր քաղաքականությունը։ Ինչու մինչև հիմա դա չի արվել, ինչ է նշանակում։ Լավագույն ընկեր հրճակել Էրդողանին, երբ վերջինս հայտարարում է, որ իրենք այս պատերազմին մասնակցում են, որ վերջնական ավարտին հասցնենք 1915 թվականի երի թուրքերի կիսատ թողած գործը։ Միթե Հայաստանում սա չեն տեսնում ու լսում, հարցադրում արեց Չակրյան։